Crystal Line, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Հա, որ ես չեն հարցրել, եվ դու կուզենայիր ասել, կամ իմ բան։ Կոնկրետ հիմա ասել, ինչ-որ որ կնարիքուրիտ ասես, նարիքի մայրը, որ այդ որ ասում են, ես կոնֆլիկտ ունեցել եմ, կոնֆլիկտը ես այդ ասես դատին կոնկրետ իմ մտքին չէ եկել, որ ասեմ, հիմա ես կարամ ասեմ, եթե զանգել էին ինչ-որ մարդկանց, սխալ էին ներկայացրել, մտածել էին մեր վաշտը բուժտա չունի, այդ ժամանակ ինձ կանչել են վաշտին ընտանու տարեզան պետը, ասել են այդ ժամանակ, որ մեր վաշտը բուժտա չունի, որ դու զանգել ուրիշ տեղից բուժտա ես ուզել, այդ տենց միջադեպ ա եղել։ Դրա համար քեզ ուզեցել են վաշտից անել, որ իմանան, իմացել են, որ բան ունեմ, ղոտված ունեմ, միգրենի հետ կապված, ասեցին, որ հնարավոր է, որ ինձ բաշտից հանել։ Իսկ են արձը, որ հնչեց ես, որ միգրենը է, խնդրում եմ էլի, բրոցում պախպանեք, այն արձը, որ հնչեց ես Մուրիկյանը, կա ինչ որ մի բան, մի հարց, որը չպատասխանեցի, կամ ուզենայիք ասել, կամ չնչեցրեց նման հարց։ Չտարյակ բան չեմ հիշում, տենց որ չեմ պատասխանի կամ ուզենայիք։ Չէ, ասենք կարող եմ չի ինչեցրել, բան, կա ինչ որ մի կարևոր հանգամանք կա այս դեպքի հետ կապված, որ չեք հիշել կամ այս պահին հիշում եք։ Կա այդպիսի բան։ Այս պահին կարամ մի բան ավելացնեմ, որ օրինակ սեպտեմբերի, որ մենք օրինակ, որ ինչ-որ միտեղ տագնապ էր լինում, պատրաստվում ենք տագնապներին, որ անցած անգամ պարոն Նուրիկյանը հարց հնչեցրեց հարձակման ձեզ նախապատրաստել են, հարձակում սենց հարձակման է նախապատրաստել, որ ինչ-որ օսեր սկսի կղի, մենք ինչ անենք, օրինակ, մեր հանդերձավորդենք ինչ են քառատը, օրինակ, ինչ անենք այդ ժամանակ, կամ ամեն մեկը ոլորտում պետք է գնա։ Մի բան ասեմ էլի, կարանք մի հատիրա… Մի ռոպե, խնդրմեր, ջան, թողեք հարցակումություն նավարտում։ Նորիկյան ունեք էլ։ Այս կոնկրետ որ բան վրա հարցակվեն, տենց բան ես չեմ հիշում, որ մեր հետ ինչ-որ պարակում հասկացած կոնկրետ լավ, դրա մասին հայտ։